Կենտրոնական ընտրական հանձնաժողովի այսօրվա արտահերթ նիստի օրակարգում փետրվարի 18-ի ընտրություններին որպես Հանրապետության նախագահի թեկնածու գրանցվելու համար ներկայացված փաստաթղթերի քննարկումն է եղել։ Մի շարք նախագահի թեկնածուների փաստաթղթերից բացակայել է անհրաժեշտ 8 միլիոն դրամ ընտրագրավի անդորագիրը։ Հանձնաժողովը առանձնաբար որոշումներ է կայացրել և թեկնածուներին տվել 48 ժամ անդորագիրը ներկայացնելու համար։ Տարոն Աբրահամյանը, Ռոբերտ Ահարոնյանը խոստացել են, որ նշված ժամկետում վերջնական որոշում կկայացնեն։ Այսօր արտահերթ նիստը որոշ թեկնածուների համար առիթ է եղել փոքրիկ միտինգ անցկացնելու համար և սեփական դիրքորոշումները սահմանադրության և ընտրական օրենսգրքի հետ կապված ներկայացնելու համար։ Պավլիկ Սարգսյանը